cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Esu mora cenzura jest dusa, dusa, ta su plusa, plusa, kiapi pusa, to pyr. Sengere angero chasumora kanika te tish geshara rasuma khiyakh pero rasuma hawa geshara rasuma bach khinge rasuma ino lift to virare terin ming vere basuma mat khuli gang yada karet nere sarasuma orat kanika te tish geshara rasuma ver ch khia gesh rasuma kangat tapin zi khuni nakh ter erdin yere bu tomat ksi efer mat denk no lara mian kamis mat te pad no me sara voch kharke rasuma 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 Արդ ձեզ սիրելի ժողովուր ջան, ինչ կա չկա, ոնց եք։ Անենց շոգա, որ դաժե ոչ անեկդոտ պատմել ես է գալիս, ոչ էլ խնդալ ես ես բենոն էլ ընդիցան նադայլանում, հայան բենոն, ճիշտ չի։ Արա լավ էլի Թոմասի կոպշի դուզ ես ասում շոգա, բայց դե պդի պատմվի աղբեր, մարդիկ անամպեր սպասում են։ Այդ ճոգել ես արա, բան ենք ընգել, դե սկսի։ Այկը սկսեմ, դե սկսի, սկսամ։ Երկու ունգեր ընգնում են անապատ, արա ոպշում երկրորդ օրն է, երրորդ օրն է սոված մեռնում են, էլ ես մի ընգեր եմ, ուս ընգերոջ ասում, արա աղբեր, լես ասում, ես անապատից պրծնել չկա ոպշում, մենք էլ երկու ունգեր ենք, երկուսս էլ տղա ենք, ասում, ես կլիրները մեզի պետք չի, չէ՞, ասում, չէ, ինչ ենք անում, արա ասում, սոված մեռնում եմ, ասում, կդրենք ուտենք, ասում, չէ՞, կդրում են ուտում, պրծնում են, մեկ էլ ես մի ընգերն ասում, արա վախ գյոթ էլ եմ, ես ինչ արինք մենք աղբեր, արա ասում, ինչ արինք, բուց ես քթե, արա ասում, ինչ կլրիս բուց, ասում, արա պստիկ էլ ավտ ես, պատի կայնացնենք, նոր կդրենք, մի քիչ շատ էլ ներ։ Ես մի ընգեր եմ, ես ընգերոջ ասում, արա աղբեր ասում, դե այն վախ լավ էր էլի ասում, 1000 դրամով մտնում էի խանութ, ամեն ինչ առնում էի աղբեր ջան, վերջում էլ 1000 դրամ զդաչիով հետ է ելնում խանութից, որ ասում եմ երեք ունեմ, այդ ոնց, այդ ինչ խանութից էիր անում, արա ասում աղբեր պրոստ այն վախ կամերաները չկար, ջոգում ես։ Սերը մեռնելու վրա ելնում, տղուն ասում տղա ջան, վերջի ցանկությունս է, գնամ նա տաբարանի ոչխարբեր ոպշում ուտեմ։ Տղան ընկերոջը է վեգալում է, որ պատի այդան աբարանից ոչխար բերեն, ես ընկերն ասում, արա դե լավ ասում, ամի պապան շատ է ջոգելու, ասում, կել մի երկու իրեք ժամ ոտներս կաղկցենք, ստե մոտիկ տեղ գյուղից մի տեղից ոչխար վեգալենք տանենք, ասում, կել աղբեր, արես ոչխարին վեգալում տանում են, սերը մատը կոխում ես ոչխարի որը, հանում մոտակաշում, ասում, չէ, տղա ջան, դու խափում ես, ասում, էսի աբարանի ոչխար չի, էսի ինչ, էսի տեղի ոչխարը, գնա ինձ աբարանի ոչխար բեր։ Արա հելում են այդում, հասնում են ես իմ համարի աբարան են հասնում, ես մի ինգերն ասում, արա դե ես աբարանի մոտ ենք էլի ասում, էլ չմտնենք աբարան, ասում, մի անգամից ստիզ ոչխար վեգալենք տանում, արա մելը տից են ոչխար վեգալում, տանում, հասցնում են տուն, սեր էլի մատը կոխում ես ոչխարի որը, հանը մոտակաշում, ասում, չէ, սի աբարան չհասած, ես ինչ տարածաշրջանի ոչխարը, ասում է, խափում եք ընձի, արա գնացեք ընձի աբարանի ոչխար բերեք, էր չորը սրանք գժված հելում են, միատ էլ էթում հասնում են աբարանի մեջ, մտ ոչխար են առնում, բերում են տուն, սերը մատը կոխում ես ոչխարի որը հանում, մոտակաշում ես, այ եսի աբարանի ոչխարը, մալա դեց, էպեք սրան ուտը, մեկ էլ ես ընգերը, ընգերոջ հորը ասումը, հոպար ջան ասումը, ես էլ տենց ոպշի անտեղ տղա եմ, կարող եմ միատել ջոգես, ես որ դեից եմ արմատներով։ Ես մի շինարար ընգերը եթումա Ռուսաստան են ու շինարար ընգերոշ տուն, որ այս շինարար ընգերը տանում նա ռեստորան են ենց պատիվա տալի ասում ապեր հաշիվ ետ գորշում ես, ես կպագմեմ էլի, որ ասում աղբեր, բայց կան փող քեզի որ դուց, որ ասում մերնեմ քեզ այն մոստը տենում ես, ասում հա, ասում այդ մոստը որ քցինք աղբեր, այ դրա փողերն աղբեր, որ ասում հալալա քեզ, ասում մի օր դու էլ գգաս Երևան, ես քեզի լավ պատիվ կտամ, մի օր էլ ես ռուս շինարար ընգերն է գալի Հայաստան, ոպշում ես հայ շինարար ընգերն է տանում նա թույն ռեստորան լավ պատիվ է տալի թվանոս տեղ, ընգերն ասում արա, բայց քեզ ես փողերը որ դիս բան, որ ասում այն մոստը տենում ես, ասում չէ աղբեր, ընդ մոստ չկա, ասում այ հենց այդ մոստի փողերն աղբեր ես։ Ես ընգերներից մեկի հերը մեռնում է, ստղեկից մեկը պտի էթա ոպշում մի ձև ասի էլի, արա ասում է լավ, ես անես կասեմ ոպշում նորմալ էլի, ակուրատ մի ձևի, ասում է լավ, գնա դու ասա, էթում է բարև բալու սեսյան էյան, արա ասում է մեսրոպ մաշտոցին գիտես, ասում է հա, ասում է մերելա չէ, ասում է հա աղբեր, արա ասում է Մայքլ Ջեքսոն, արա այդ իշ ձևեր երկում, իշ ձևեր պարում, մերելա չէ, արա ասում է հա, բա ինչ արա, խի նորա մերը,
Արասում այս ինչ էս ինչը ճանաչված մարդ էր աղպեր, իշում ես չէ մերը լա, չէ, արասում հա մերը լա աղպեր, խի, սմարը բհերը տինչ խերս էր, որ չէ մերներ, արա։ Սարևանը գալի տենում են մի հարևանը փոսա փորում, զուգարանի փոսը էլի փորում, արա ասում աղպեր, արա այդ ինչ ես անում, ինչ փոս ես փորում, դե չի ուզում ասի զուգարանի փոսը, ասում աղպեր, կարտոլի հոր են փորում, արա ասում լավ բան ես անում, բարով լցես, բարով վայելես։ Ոբշմ չորս ընգեր նստած բլոտ խաղալուց են ըլլում, ասում ինգերը որը ձևի կֆուրչի այլ ելլում, ասում ոբշմ բաժնում են ես յանեյան, սարաչին ասում ոբշմ սիրտը ուտ, ասում այն լավ կունում սիրտը, երկրորդ ասում աղբեր ղարը ինը, արասում լավ կունում ղարը, մեկ ասում աղբեր իմոտ լավը, ասում աղբեր դե լավ է կունում լավը, սնգերը զանգում անգերոջը գժված ասում արա ուր ես ուր հասար, ասում աղբեր ես հասնում եմ, մետա այդ արդեն խաշմերուկն եմ թեքվում, սվետաֆոր կայնած եմ, ասում այ համբալ, լարա, գոնե մի խապի տանը հեռախոսին եմ զանգի, այ ոչ խար։ Սերկու ընգեր իրար տենում են, ասում ինգեր եմ ու սնգերոջ ասում արա, գուգու ասում դու ին կեղամիկ ընգաներ, չէ քունում, ասում չէ աղբեր, արա չէ, չկատենց բան, արա սմարը էլի մորացա էլի տեղերը խառնեցի, արա ին գեղամներ քո կնգան քունում, արա։ Արա ոբշմ մարդու կնիկ են ըլլում, ըս կնիկը չի հղիանում էլի ոբշմ, մարդուց ալլում էլի ոբշմ, պրոբլեմը, արա ասում լավ ինչ անեն, ոնց անեմ, արա ասում այդամ չուժոյ մեկին քտնեմ, բերեմ թո կնգաս մետ քունի, գոնե կիմանամ կնգաս երեխեն էլի աղբեր, պես մեր մեջ կփագեն կետ այդ խոսակցությունը, հետ մանցանոտ մեկին ասում աղբեր, քեզի փող շավետ առաջարկ ունեմ, ասում ինչ առաջարկ, աղբեր ասում ոբշմ սս պրոբլեմը, կնի ընձնից ա պրոբլեմը, երեխա չենք ունենում, արի մետ կնգաս քունի, համ դու բան կհասկնաս, համ էլ աղբեր ջան, ոչ մի բանից գործ չունես, ոչ տեսել ես, ոչ լսել ես, հետ երեխեն կծնվի, մենք խախանդ ակուրատնի կաբրենք, ասում հաշուշկա ցավետ տանեմ, քելի թանք, արա գալիս են ոբշմ, ես սրան ասում այն է, ենիս պալնին են էլ կնիկս աղպեր, ես տեմ մտի գործողությունը տարը հել, ես իմ մտնում աղպեր, մեկ էլ տասրոպ է, հետո քրդինքը վրեն հել նումա դուս, ասում է ինչ արիր աղպեր, քունիր, որ ասում է չէ տաղավարի, ասում է ռոժը դուրը շեկվ ծծծրիմ աղպեր։ Սերկոքի իրարը ծանոթանում են, ես մեկ ահավոր գեշալնում են, արդեն ատենց ընգերություն բան պրիկոլներ, ասում արա բայց նատուրի տղավարի, ասում դու ես ինչ որի ձևի գեշ ես, արա ասում ես ինչ կլիր, ասում դու փոքր աղբորս տենաս, արա մեկը տները ծախում այդ մնատ ուրիշ տեղ տունը առնում, մտ ուստա մարդ ալնում էլի տարիքով պապի ալնում, սաղմախ տես պապի հետ էլի ոպշում նստում գյալաջի անում ես յանեյան, նոր ասում պապի ջան, ասում մնատ ես հարևաններից էլ հարցնեմ, հարևաններին նա տասա էլի ով ով ա, ով ինչ մարդ ա, իմանամ ում էտ շպվեմ, ում էտ շպվեմ, ասմը տաղաջան ասա տենամ ով ա հետաքրքիր, սա աղին էլ ճանաչում եմ, սա աղին էլ ոտիդո գիդեմ, ասմը օրինակ ես գեղամը, ինչ ձևի մարդ ա, օ գեղամը ասմը, գեղամ բոզի տղայի ասմը, գորշ չունես ասմը, ասմը լավ պապի ջոգին գեղամը, բայն Վասիլի ինչ ձևի մարդ ա, Վասիլը մարա գեղամը, Վասիլի դեմը տղամարդ ա, տղամարդ ա, երկու ընգեր իրար տենում են, արա բալուս բան Մանեսյան, էյն արա ասում աղբեր, ես վերջերս պսակվար, չէ ասում հա աղբեր, ասում աշկտ լուս ցավը տանեմ, բա ուր դու աղջիկա, ինչ բան, արա ասում աղբեր, ջերմուկցիա, ասում արա դզվար էլի ջերմուկցիա, ասում ամգը կունես, ամգը գղկաս, արա ասում վալոտ չիմացար, ասում էրեք կնիկս չոք է, չոք եկավ մոտս, որ ասում տու լավ է, արա լուրջ ես ասում արա, ասում արա սաղոր կնիկըտ քեզի լխկը մարա, սպանը մարա, ոնց ես արա, որ չոք է, չոք եկել է մոտը, արա ասում վրես գորած, փախը մտա կրավատի տակ, չոք է, չոք եկավ մոտս։ Այսքանով ավարտենք, չենք մոռանում բաժանորդագրվել և չենք մոռանում սեղմել լայք, միշտ նորա հանդիպում։